Բոշկա ասացիր հիշեցի։ Ինչպես որ մոսի տակ բոշկի մեջ քնում էիր։ Լավ է, տենց բան չի եղել։ Չի եղել կլինի հիմա։ Լսի արա։ Քեզ որ տեսա, սոբաս նստած էիր, ջեբդ 20 դոլար էր։ Հաց չէիր առնում ուտեիր։ Ասի բախի հաց չես առնում ուտես, ասի էդի վերջի հույսս է, որ մեռնելուց առաջ գոնե մի բան կուտեմ։ Ուտելիք առա, շոր առա, տեղ տվեցի որ մնաս, շրջապատի մեջ մտցրեցի, սկսեցիր փողեր աշխատել, դառար հարուստ, բայց մեջիդ աղքատը էլի մնաց, արա։ Ես քեզ ինչ էի արել, արա։ Ուզում էր իմ վերջի կոպեկը ինձանից խլեիր, հա՞։ Ես ընդամենը իմ հասանելիքն էի ուզում։ Ամեն ինչ ես էի անում։ Ամեն ինչ իմ ձեռքերում էր։ Դու ով էիր, ինչ էիր անում, հա? Մենակ ստորագրություն էիր դնում, հա? Ես կեսօր ու գիշեր աշխատում էի, մտածում էի գործարքներ, բայց բոլորը գալիս ու ասում էին, տեսեք, տեսեք, Աբոն ինչ գործարքներ է արել։ Էս սաղ ես եմ ստեղծել։ Ունես չի որ հեշտ ճանապարհ եմ անցել, բայց ոչ մեկին չեմ խաբել, ոչ մեկին չեմ գցել։ Փողի համար ոչ մեկի առաջ չեմ կապիկացել, որ սխալս ճիշտ սարքեմ։ Ոնց քեզ գցել եմ 20 դոլարով, այտենց էլ ճանապարհ եմ դնում։ Ու գոհ եղի, որ թողում ազատության մեջ։ Կորի աչքիցս ասում եմ։ Շուտ! Լիքն ընկերները, որ լիքն են ընկերներդ, կեղտոտ արունով կիսագել շակալները, կտան շղթաները, քո ձեռները, են քո ամենալավ ընկերները, էլի բացր թողած տեքստերումս։